12 մետրանոց գերմանական ման մակնիշի նոր ավտոբուսների առաջին խմբականակն այսօր դուրս եկավ ուղեգից։ Այն կսպասարկի Երևանի համար 1 ավտոբուսային երթուղին, որն Աջափնյակը կենտրոնով կկապի Քանաքեռ Զեյթունին։ Ավտոբուսների հավաքական այցելեց Երևանի փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը, զրուցելով վարորդների հետ ընդգծեց. Նոր ավտոբուսներով մեր քաղաքացիների նոր տեսակի ծառայություն սկսենք մատուցել։ Նոր որակի ծառայություն սկսենք մատուցել։ Եվ սկսած մեր արտաքին տեսքից, մեր վարվելակերպից, չհնչող երաշտությունից ավտոբուսում, չծխելուց, եւ ինչպես խոստացել եմ նախկինում էլ, ձեր գործն էլ լինելու է միայն ավտոբուսներ վարելը։ Այսինքն մենք փուլ-փուլ այդ պլանի հանձնման, պլանի կատարման տրամաբանությունից դուրս ենք գալու։ Նոր ավտոբուսները համայնքը ձեռք է բերել կառավարության աջակցությամբ վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի վարկային միջոցներով, ինչպես նաև Արևելյան Եվրոպայի էներգախնայողության և շրջակա միջավայրի գործընկերության հիմնադրամի շնորհիվ, որի ամենամեծ ներդրողն է Եվրամիությունը։ Սահմանված հստակ ժամանակացույց հարմարավետ երթևեկություն, նոր ավտոբուսային երթուղին կաշխատի 14 շարժակազմով։ Բարի երթ, համփորձանք։ Շատ լավա, որ մեր Երևանում այսպիսի ավտոբուսներ են հայտնվել։ Գիտենք, որ լսել ենք լինելու է, բայց անանվեր սպասում ենք։ Շատ հարմարավետ ավտոբուսներ են, շատ աչք շոյող է, որ վարորդները կոկիկ հագնված են քաղաքավարի, շատ լավ կլինի, որ ամբողջ տրանսպորտային համակարգը նույն ձևով գործի։ Հոյակապ է, շատ լավ է։ Առաջ Քանաքեռ Զեյթունից այս կողմեր ընդհանրապես դժվար էր, նոր երթուղի է, ավտոբուսները նոր են, հարմարավետ են։ Ամենակարևոր վարորդն է շատ քաղաքավարի։ Շնորհակալ ենք, որ մեր հարկերը ծառայում են մեզ համար։ Մնում է, որ ժողովուրդը պահպանեն։ Փուլ առ փուլ գծեր ենք մտցնելու 87-12 մետրանոց գերմանական ման ավտոբուսներ և 150 նոր ժոնգտոնգ 8-6 մետրանոց ավտոբուսներ։ Այսօր մենք մեկնարկում ենք ման ավտոբուսների առաջին գիծը և մենք փուլ առ փուլ խնդիրները, որոնք որ առկա են տրանսպորտային ոլորտում, նվազեցնելու ենք, փոխարինելու ենք 5 չինական ավտոբուսները էլեկտրո ավտոբուսներով, 18 մետրանոց ավտոբուսներ ենք ներմուծելու, կառավարման համակարգ ենք ներդնելու։ Բոլոր են հարկերը, տուրքերը, որոնք որ վճարվում են մեր քաղաքացիների կողմից, հիմա օգտագործվում են մաքսիմալ օգտակար գործողության գործակցով։ 12 մետրանոց նոր ավտոբուսները կարող են տեղափոխել 25 նստած և 80 կանգնած ուղևոր։ Հարմարեցված են նաև հենաշարժողական խնդիրներով անձանց համար։ Ստեղ ունենք հաշվանդամություն ունեցող անձանց համար։ Սենսորային ինքը մի ուղակի ձեռքով հենց դիպչեց, ստեղ արդեն որ բաց է, ինքը կարմիր է, հենց կանաչա տալու, իմ մոտ ազդանշան է տալի, վարորդի մոտ։ Մենք գալիս ենք, կանգնում, բացում ենք, եթե օգնող չունի, օգնում ենք, իջնում բարձրանում։ Ավտոբուսներն ունեն օդափոխության, տաքացման և սառեցման համակարգեր, սրահը կահավորված է տեսախցիկներով։ Այս ավտոբուսները ամեն ինչով հարմար են, թե մեզ համար, թե հարգելի համակարգացիների համար։ Դարի ամենաստացված մեքենան է, որ ուղևորը շատ հաճելի երթևեկելու է։ Վարորդները շատ մեծ աշխատանք են կատարում, աշխատավարձները հենց այս պահից բարձրացված են, իրենք օրը մեջ են աշխատելու, որ եկան 29,000 դրամ։ Մոտ 2-3 ամսվա ընթացքում ժոնգթոնգ և գազել մակնիշի ավտոբուսների վարորդների աշխատավարձը նույնպես վերանայվելու է և նույնպես բարձրանալու է։ 14 ժոնգթոնգ մակնիշի ավտոբուսներն էլ համալրելու սպասարկում են գործող համար 58 ավտոբուսային երթուղին, 8-6 մետրանոց ավելի քան 60 ուղևոր փոխադրելու հնարավորությամբ ավտոբուսները կբարելավեն ուղեկցի աշխատանքը, կկրճատեն քաղաքացիների սպասելաժամանակը։ Տրանսպորտը աշխատում է շատ վատ, հիմա հուսալի է, որ նոր ավտոբուս կա։ Նոր ավտոբուսները շատ են դուրս գալու ու շատ հաճախակի գալիս են։ Յուրաքանչյուր 15 րոպեն մեկ արդեն կանգառին կմոտիկանան ավտոբուսները։ Համայնքը սկսել է միասնական տոմսային համակարգի ներդրման գործընթացը։ Համակարգը նախատեսում է 4 տոմսային գրիչ, առաջինը QR կոդ գրիչներ, որը թղթային տարբերակով և բջջային հավելվածով հնարավորություն կտա ձեռք բերել և վալիդացնել այս վալիդատորի վրա։ Մյուս տարբերակը, որը կլինի, դա MyFair տոմսային գրիչներն են,
որը, այսպես ասած, մշտական տոմսին է փոխարինելու, բազմակի օգտագործման է լինելու։ Երրորդ տարբերակը, որ կլինի, դա արդեն բանկային քարտերի միջոցով, հենց այստեղ վալիդացնելով, կարող են օգտվել հասարակական տրանսպորտից։ Եվ իհարկե այդ բոլոր հնարավորությունները նաև բջջային հավելվածների միջոցով, այսինքն վիրտուալացնելով այդ բոլոր 3 գրիչները։ Նախատեսվում է նաև հանրային տրանսպորտի համար երթևեկության առանձնացված գծեր ունենալ, կկառուցվեն նաև ժամանակակից կանգառասրահներ։ Եթե մոտավորապես 80 ավտոմեքենան միջինում տեղափոխում է 100-ից 120 հոգի մարդու, մեկ ավտոբուսը այդ նույն մարդախանակն է տեղափոխում։ Եվ 80 ավտոմեքենայի փոխարեն ունենալ մեկ ման ավտոբուս վստահաբար պետք է, եւ պետք է այդ ման ավտոբուսը ունենա առավելություն ճանապարհին, ունենա առանձնացված գիծ, որը միայն նախատեսված է ավտոբուսի համար։ Ավտոբուսների ձեռքբերումը հասարակական տրանսպորտի բարեփոխումների միայն մի բաղադրիչն է։ Համայնքային իշխանությունը կշարունակի աշխատանքները խնդիրը համակարգային և վերջնական լուծելու համար։